Mesele Hosni Çen zanket, değil mi? Çay. Boşunun memsi sürer yaparını yakudur. Aslı okin mergurelini orpe satkınan bir hoskı. İçbe sport mümkünün zuntik taraç Abraham'ı masin ve münir genki batmışsın ay sonra şavına genk kidek bor Abraham'ı zavak tuner yev asusu hostum uner bor ir serunta şad biri pazmanar yev alt bidirler yev ay askim çosov polor aşkarı bidi orsunu ver. Sagayn darine ransal, yev Abraham'ı inisunu daregan yelav, yev dagavin ayt postumu çer iragan asaz. Uremen zunun toz dasin nerort kulkum, dasmus nerort kulkum, dartan. Asfat, Abraham'ın yerevat, mampreyi gavnu mod. Yet sage sorin ter nıstatır ir vurani tıran mod. Abraham'ı parçatret açgeri yev ir timat desav yerek dığamarkan. Desnelov nıran na ir vurani tıran modit ıntara çıkınat. Kıluhı honarhet minçev kedin. U asat nıran. Der yete şınor kıda ko araç. Ko zarayin andes mi ara. Toğmikiç çurperen. Lıvan servot geri. Aba hova tek zaridak. Hat perem gerek. Yev aba kına tek. Ser canavaro. Vorovedev ser zarayı mod kalu hamar şehetik ser canavarı. Նրանք պատասխանեցին. Արա այնպես ինչպես ասացիր. Աբրահամ ըշտաբեց թեպի վրանը սարայի մոտ եւ ասաց նրան. Ըշտաբիր երեք գրիվ ընդիր ալյուր խունսիր եւ նկանակ պատրաստիր. Աբրահամը քնած թեպի նախիր վերցրեց մի մատղաշ լավ խորդ դուվեց սարային եւ İştabetsrets vor geragur patrasti. Na vertsrets garakat u hortin msiç patrastvat geragure yev trets nran sarach. Nran geran isk ink gantnat mnats nran arach zaridak. Nran hartrin ure kogin saran na patasxanets vranume. Nrantits megn asats yes Yegov dari nuyn ays orerin gıkam kezmod. Yevko gin saran vorti gunena. Saran agan çertunum vrani tranı. Nıra yedevum gantnaz. Abrahamu saran zeratseleyin. Nırant darik araçatseler. Yev saran gortreler zıntaperelu hatkutuna. Zitzahet saran իր մտքում եւ ասաց այնինչ մինչեւ աշմ չկարողացա անել հիմա պիտի կարողանամ իսկ իմ ամուսինն էլ զերացել է դեռ ասաց Աբրահամին այդ ինչու է ծաղում Սարան իր մտքում եւ ասում թե իրոք կծնեմ չէ որ ես բարավել եմ միթե աստծու համար անգարելի փանգա եկող դարի այս ժամանակ Այս օրերին ես կվերաթարնամ քեզ մոտ եւ Սարան որդի կունենա։ Շղթեց Սարան ասելով. Ես չի ծաղեցի։ Նա վախեցել էր։ Դեր ասաց. Ոչ, այդպես չէ։ Ծաղեցիր։
Ուրեմն հոստը չինգ դագարանի հետաքրքիր մեկ թեփք կա աստված մարդու գերբարանքով գայցել է Աբրահամին։ Չինգ դագարանի մի քանի դեղեր գկրտնուի այսի կա, երեք հոգի կուկալ և այդ երեքից մեկը դերն է, իսկ մյուս երկուքը վեշտակ է։ Անիկա ուր դեղից գիտենք, որովհետև դասիններով կուլխուն առաջին տողերը գսե երկու ռեշտակները երեկոյան եկան Սոդոմ, այսինքն Սոդոմ և Գոմորը գործանելու համար եկացին այս երեքը, բայց միայն երկու կգերթա Սոդոմ, իսկ Աբրահամի այցելով այս երեքը երեքեն մեկը դեր, իսկ երկուքը ռեշտակն է։ Եկեցու հայրերը և վարդապետները երբ որ Սուրբ Երրորդության հետքերը կուզեն փնտրել հինգ դագարանում, կուզեն տեսնել այս օրինակին մեջ այս երեք տղամարդկանց, որ Աբրահամին գայցել են, ուրեմն Սուրբ Երրորդությունն է, բայց տեքստը չար տարածվել, որովհետև անունցում է մեկն է դերը ըստ տեքստի, իսկ մյուսերը հրեշտակները։ Եվ հետաքրքիր է, Աբրահամը երբ որ դու խոսի անունցեց, իրավես մեկին գուղ է իր խոսքը։ Գիտե որ մյուսերն ալբացիկ պատկարելի անձնավորություններն, բայց մեկի հետ կխոսի և դեր կսեն։ Հետաքրքրական է, ինչպես հասկացավ, որ Աբրահամը եկողը դերն է և այս երեք մարդ նորմալ մարդ չէ։ Կարելի է ենթադրել, որ իրավես պատկարելը անձեր էին ասունք, երկար հասակով, մեծ մորուսով, սպիտակ հագուստներով, ուրեմն մենք էլ տեսնենք հիմա փողոց այդ մարդիկ, մենք էլ պատկարելք էլ տեսնենք, որ ասում նորմալ մարդիկ չեն, և ընդհանրապես մարդիկ իրենց երազին մեջ էլ, եթե Սուրբ սպասեն, այսպես մարդիկ կսպասեն, չէ՞։ Ուրեմն կարելի է, որ իրավես իրենց հագուստ կաբուստ են, իրենց կեցված կեն, իրենց կերբար են հասկացած են, որ օդար են ասում, այդ շրջանի մարդկանց պես չէ։ Բայց ինչու չէ, նաև Աբրահամը մարգարե է, այսինքն մարգարե է և հասկացավ, որ ովքեր են ասում, զորնակ այդ մարդիկ, նույն մարդիկը Սոդոմ և Գոմոր քնացին, հոնդեղ մարդիկ չի ճանցան ասոնց սրբությունը հրեշտակ լինելը։ Իսկ Աբրահամը ճանաչեց, ինչու՞, որովհետև ինքը ուներ մարգարեական հոգի, հետևաբար եկողը, եկողներու սրբությունը իրեն հայտնվեցավ այդ վայրկյանին, կամ այդ պատասխանը ըրավ և քնարեց։ Իսկ ուրիշ վարգացում գրնանլա, որ Աբրահամը իրավես կճանչնար այդ անձը, որովհետև առաջին չէ, որ Աստված երևում է Աբրահամին, տեսանք չէ, քանի անգամներ Աբրահամ խոսեց Աստծո հետ, երազին մեջ, տեսիրքին մեջ, հետավափար երբ որ հիմա մարմնավես գուքար, ուրեմն ճանցավ, որ այդ է, նախորով իրեն խոսած Աստված նարդիկը։ Ուրեմն հետաքրքրական է խոս այս հատվածը, որ Աստված մարդու պես գրնա երևիտ, գրնա խոսիտ, գրնա ուտեր, գրնա մարդ դառնալ։ Հակառակ ասիկա ունենալու կան որոշ քրիստոնյա աղանդները, ինչպես որ չորրորդ դարում արիոսականները չեն գրնալ հավատալ, որ Աստված գրնա մարդ դառնալ, հետևաբար Քրիստոսը չէին ընդունել որպես Աստված, ինչպես եհովայականները դակավին չեն ընդունել, որ Քրիստոս Աստված է, որովհետև իրենց միտքին համաձայն կարելի չէ, անիկա կարելի չէ, որ Աստված ամբողջ երկինքը թողու և մարդ լինի, այնուհետև երկինքները ինչ գլան բարակ կմնան, հետևաբար պետք չէ Աստված լինի, հավանաբար գսեն Հիսուս Աստծո որդին էր, բայց հրեշտակ մներ, և իրենք գսեն Միքայել էր, որ մարմնացավ, ոչ թե Աստծո որդին, Աստծո փնության փնութենեն Աստված մարմնացավ, բայց անոնք որոնք արդեն հինգ դագարանը լավ գիտարթան, Աստծո համար մարդու գերբար առնելը, հրեշտակ գերբար առնելը դժվար չէ,
Koruvede Asuamar ammenin çıkarıyor. İnşvorga artan aspat inkustel zaten. Bir istezati gerbari çıkınlar sana. Kırnal sana. Kıvar pan çen. Yete bacar mıga aspat kırna marmin ustanal bir uzat şamanade. Ya mezi bir de çağırsın. Te martubes kırna mullal, kırna mçullal. Aynes var yerde mi almayın ki desin ki diroç reşta diye geri geri mi martos? I think an reşta geri baran ko. Aspat gayet nede. İç pes var rüyaneri oriyeti olsan yelan. İrenç garaj norter diroç reşta de. Ayn var muhtesin hep kukoslar yere sar yere. Men kiden var aliga diroç reşta de. Uremen Abraham'ın Asfat gayet nevi, yev gıskısın hoselu. Hokevor anseri irar gıcan açan. Uremen men kal ait işbet senk ait gabı yerpemin gunena. Yete tuk hokevor ek, hokevor ansı martı gıcan çınak. İren tamar Yete mego hokevor et çıpa ver bur ait mart yegi çaganılla ireng sireng ait bes koçe ayn bes koçe Yete mega hokevor e hokevor iskasum uni hantipaz martos hokevor ullalı çıllalı gıhaskına Burada ammen mart irdesag gıhaskına irdesag gıhaitnı vire Yes Şat yevgirner gıdı dağsem, şat odar yegeyitsiner kıtı verem, şat martik cansız verem. Yerpemin ayl zronk neru het haraper verem, miç gronagan haraper üzün neru nekazem. Ay siz kasunu şat hacah unetsele. Bor yerpemin kuye geyitiye çeğen unisk. Tak kıska sor harazat hasız o mart ne ait? Hasız o mart ne? Bidagı ince, anını ince, batkan elüütünü ince, kıska sanıga vur asız o makne. Pat derpemin hacı hakkı hantı bir merye geyi tagan nerun. I think an, yerpemin ay tarazalısın, içe mızgar. I think an, inçu hamar, forovede, iverço, mer batkan elüütün nere yegrol taganen, mer elüütünü darper tangısa. Hedef apar Abraham'ı cansav ait diye govunerun düşünçünü bu arada inki anons beser. İsk sodomatiner ki cansan de ol keren birent ait el oneri bu arada irenk darperey. Darperey. Ben ait uutiyam betke haskınan vor marto sokinerum içez mitkender campanerga irar kantipo. Sirde sirt campanerga. Polur campaneri miyayn merkitsat campaneri çen. Yev mer polur haraperutunu miyayn açkerov yev serkerov çıgadar bir. Ayna yev sirdere haurtutyan meçen. Yev gırnak martut set ser aspere haştıvin gam çı haştıvin. Yev batyar nak çek gider şataca. Pait ga ait bisi haurtutyun mu martut meçen. Gönüşek İsus inçpes ümret ir aşagetlerin. Sabır yegurim yedemez. Ya avedaran hiç kısa. Ayet martifiket tamamen için ya Fisus'in yedeven kınar. Fisus deyin ki der bu ayet poskın sav ya ki der bu ayet martamen hiç biri tık ya ya biri yedevi. Ayetin hoşor poskı yazık açı. Yegurim yedevet bir dilse martına bir dilse olsun. İnçuk bir dikam ku yedevet. Tun over. Hadi kam ku yedevet. Dasne hitink rover. Pat ampoçken kamar tükenmen için yevka. Yev ov anal gevdasi maksavor gevin. Bor hedon Mateus gevar. Martı lav korsun er, avor korsun er. Pat tükenmen için yev Hüsus'un yedeven kınar. Yev Hüsus Petros'un sav himat sütnorsek pat yegekim yedeves askeri do mart bidi borsak. Martı vor sortner bildi tarzın hemşesi. Yev anın kal amen işi toğusin, yev kınatin isusin yedemen. Yev Hüsus cansav anın, anın kal Hüsus'u cansan. Yev deri gülse çe, yete hayrız çıkaşe, voç fok inzi çıgırlar. Uremen, Martkan Sarapilkyan meçgan ayıp ayt
մագարտակ մը դագիտ աշխատով մեր միտքեն վեր աշխատով մագարտակ մը որ որոշ մարդոց հետ մեր հարաբերությունները գճիշտեն անոր ական չտվեք շատ մի վստահեք անոր որովհետև մենք Աբրահամի չափ սուրբ չենք եթե սուրբերու վեր ծուլանք հայելիի վեր ծուլանք Հիսուս թիմացի ով գար եւ ինչ կմտածեր չիտեր խոսելու պետք չուներ մեկը այդ թիմացի մարդը ով է ինչ կմտածեր այդ վարգանին Հիսուս գիտե արեկան մենք սուրբերու կյանքում կտեսնենք որ սուրբերն ալ ունենան այդ կարողությունը սուրբ հոգու դված այդ հայելի կարողությունն արեկան այսինքն քու հոգիդ այնքան գմաքսովի որ Չմատես քու հոգիդ մեջ գտեսնե։ Հիմա անոր համար մենք տակավին այդպես հայերի չենք եղած, բայց մենք կար ունենք այդ իսկայնությունը եւ այդ իսկայնության համաձայն մենք պետք է նաեւ մարդոց ինքնության մասին որոշենք։ Այսինքն բոլորովին ավ մեկ կողմ պետք չէ սկել այդ նախահասկացումը։ թե մեր թիմացի ինչ պիսի մարդ է։ Եվ Աբրահամ հոստը եւ որ գտեսնա այս մարդիկը, ամիջավես ինչ գնա գը հյուրասիրե։ Ինչ որ գա իր սերքը, հա՞։ Եվ աստվածալ չմերժեր։ Աստվածալ գա թե հրեշտակները պետք չունեին այդ ուտելու եւ խմելու պրոցեսին, բայց աստված գիտե մարդկային քնությունը եւ աստված գուսե ընդունին սեր։ Աստված պետք ունի ճաշին, բայց աստված պետք ունի սիրելու եւ սիրվելու։ Սերը այն միսի բանն է, որ պետքի կատեգորիի մեջ չմտնի։ Սերը այն միսի կատեգորիի մնա, որ քույտենական է։ Այսինքն Աստծո նմանությամբ ստեղծված բոլոր արարածները այդ սիրո հարաբերության մեջ են։ Շունչելու բես է, չէ՞, շունչ արնելու բես։ Հետևաբար աստված գուսե սեր, աստված գուսե հյուրասիրություն, աստված, քանի որ գիտե մարդկային ֆունկցիան մեջ այդ գարտահայտվի ամենեն լավ երկով սեղանին ֆունկցիա։ Մեր բոլոր լավագույն ժամանակները ծերմիկին մեջ բերեց, կյանքի լավագույն ժամանակ երբ է, Հեղանի սուրջն է, չէ՞։ Նորդարին, դեմ ձեզ ինչ գուկատելություն է, չա, Հեղանի սակին։ Եվ այդ Հեղանի բիրի չվերանա, մեկ ամի սոնդե բիրի գենա, ամեն մարդ բիրի կա, Հեղանի սուրջ բիրի մենք իրականացնենք այդ սերը։ Դարեթարս եթե սեմ սեր դարեթարսը, ինչ բիրի կա ձեր միսի մեջ, գրգին, Հեղան, չէ՞, Հեղան բիրի սակին։ Եվ բարեկամներով այդպես միասին ուզենք։ Բանթորդ մնեք, ուրիշ երկիր մտարձրեք եւ ձեր տունը միշտ գերազեք։ Ինչ գերազեք, տուն հասնեք եւ ինշալլա այդպես սեղանի շուրջ հավաքեք։ Զինվոր քնած երդացած ինչ գերազը, տուն ետա, բայց տուն ետա ինչ պիտի ունեն։ Սեղան պիտի ունեն, չէ՞։ Եվ այդ սեղանի շուրջը իր սրածները պիտի ունեն։ Նայեցեք, Գրնանք մենք շուրջ այդպես նստել, չէ՞, հիմա այլ գնստինք այդպես, ձեր սրածներու հետ այլ գնստինք, ինչու համար անպայման թեյմը պետք է խմենք, ինչու համար թամը պետք է փաշնենք ու դենք, որովհետև խնդիրը ինչ է, մենք մարմնավոր էակներ ենք, եւ մեր ներքին աշխարհին եղած բաները պետք է արտահայտվին երևերի կերպով եւ մարմնավոր միջով։ Հետևաբար այն հացը, որ մենք կփեգանենք միասին եւ կուտենք, անիկա սիրո մարմնացումն է նաեւ։ Անոր համար քրիստոնեության կակատնակերը ինչ է, սուրբ հաղորդություն, գիրոջ սեղան, գիրոջ ընթրիկը։ Ուրեմն աստված գհարքե մարդուց այդ քնությունը։ Հրեշտակներալ իրենց սեղաններ ունեն։ Եվ եթե մենք մի օր հարություն արնենք
Ատպատ իր որդիներուն համարավ սեղանը սարկածը։ Աստուծո արքայությունն ալ Աստուծո սեղանով գխորտանիշվի հայցության սիրքին մեջ։ Ուրեմն, հոստը Աստված գարդոն է, որ Աբրահամը իր սերը հայտն է իր ունեցածներով, իր լավացումներով։ Եվ Աստված մեզ մեկ զնայես մեր սերը իր նկատմամբ և իրարու նկատմամբ հայտնենք շոշափելի իրական սերերով։ Անոր համար չի փավել միայն Աստված սիրը, պետք է Աստծո համար համու պիտումես։ Չի փավել միայն ուրիշին օգնելը, եկեղեցվով քանցանակը գա, չէ՞։ Անիկար Աստծո համու տալու տեղն է։ Եկեղեցին խորան ունի, որ ծաղիկի վերք ունի, եկեղեցի հադակ ունի, որ քորքի վերք ունի, եկեղեցին բադել ունի, որ զարդարելու վերք ունի։ Աստված վերք ունի այդ բաներ, բայց մենք պետք ունենք Աստծո տալու։ Եվ Աստված կընդունի այդ բաները, որովհետև Աստված սեր ունի, բայց ճշմարիտ սեր ունի։ Միայն այդպես թեթև զգացումը չէ։ Ուրեմն Աբրահամը հյուրասիրի Աստված։ Աբրահամը, եթե ուրիշ երեք հոգի գար, պիտի հյուրասիրեր, ուրիշ երեք օդարագան մկար, պիտի հյուրասիրեր, այո, պիտի հյուրասիրեր։ Ուրեմն այդ ժամանակներու սովորույթն է, ալ ավելի քեղչական սովորույթ ասեք, միայն քաղաքներու մեջ գխախտվի այդ բնական ձևով։ Ուրեմն մարդիկ, հողին կապված մարդիկ, կամ քոչվորական մարդիկ մեծ հյուրասիրություն ունի։ Եվ հյուրը Աստուծո հյուրն է։ Այդպես կնկարեն։ Եվ ինչ որ ունին իրենք լավագույնը, այդ հյուրին հետ կպաշնեն, այդ օտարականի հետ կպաշնեն։ Եվ մի տեսակ իրենց բարդականությունն է այդ հյուրը լավագույնս հյուրասիրել, որովհետև ավանդություն կար, որ Աստված կամ հրեշտակները կրնան քան։ Չինգդագարանի այդ ավանդույթը կար, եկողը ով է չես դիտարկում, եկողը հրեշտակն կրնալ, զպտված քաղնի Աստուծո արագած մեկը կրնալ, հետավոր պետք է տուն հյուրասիրես, լավագույնը դնես։ Ուրեմն այդ սովորությունները քեզիկ են, այդ սովորությունները ինչպես ենք մեզ ավելի մարդ կդարձնեն։ Այդպես ավոր մի պատմություն գա, քյուրին մեջ մեկուն ամբիդան մի մարդ կմերն, քյուղացիները չեն սիրում։ Եվ համբավն ալ տարածված է, որ վատ մարդ այդ։ Եվ չի թաղ իր մարդը, մարդ թաղուր չի ուղար։ Եվ կերթան մոտիկ վանց մգա, վանահոր գծեն, որ մեկ ու ուղարգեցեք եվ այլ, վանահայրն ալ գմեր, չէ գուսա, ասիկա Քրիստոնյա էի աչ, սմարդ, չարժեր ասոր է, թաղեց է։ Ինչ որ է, մարդի փոսը գպանան, եվ հոնդերեն հովի մգանցնի, գուսան որ թուն եկ ուր մի աղոտ գրե, գիտես թուն աղոտ է, ագուս է, ես կաղոտ եմ, պաներ մի գուսե իր մեջ եմ եվ այլն։ Ուրեմն այդ գիշերը վանախոր երազին գուկա, որ այդ մարդը տրախտն է, տրախտ ասելը, եվ գսե որ ինչպես գլլա գսե այս մարդը ինչպես տրախտ գրտա, գսեմ որ երազին մեջ հովիվին աղոտքով եղած այդ։ Եվ վանայր արավոտուն գարտուննա և երկա հովիվը գգտնե, գսե որ ինչպես աղոտեցիրթում, որ այդ ամբիտան մարդ տրախտ գրծավ երկար։ Ես գսե աղոտեր և այլն չեմ գիտեր, պայք Աստուծո սաբես խոսեցար, գսի որ Աստված իմ, գիտես որ թուն քանի մարդ ուղարգեցիր ինձ, քանի օդարներ ուղարգեցիր, ես բոլորին կապտվի, բաներդվի, աղոր հյուրասիրեցի, քանի քանի ադ ու ուրի։ Ես քեզը համարորի, քու ուղարգածներ, ես լավ հյուրասիրեցի, հիմա ես քեզ մեկ ուղարգեմ, թունալան որ լավ նայի։ Այս էր հրատ։ Հիմա, հարգապտեր, ասոնք արակներ են, թայց
ունեն մեջի մեծ դրամապանություն։ Մենք հոգեջաշն ենք, չէ՞։ Հոգեջաշնալ նման դրամապանության պե։ Այսինքն իմ սիրելիս գործունեությունս ես, հիմա Աստծո օրնության պիտի ապրինք, Աստծո օրնության պես ունենք։ Ուրեմն ես Աստծո սիրելիներուն համար օրնություն գնեմ, որպես Աստվածալ իմ սիրելիս օրնություն ունեմ։ Մի քիչ արևտուրի գնման եմ, բայց այսպես է։ Այսինքն Աստծո տնտեսության մեջ նաև գա այս արևտուրը, որովհետև աստիկա հավատքի արդյունքն է։ Այսպես չէ՞, եթե մեկը հավատք ունենայ, գուցե որ այս մերեր է, կատեր այլև, անոր ոչ մեկ հոգուտ չլլար։ Բայց հավատքի արտահայտությունն է, որ մտածել, որ այդ մարդը մեռած է, բայց հոգին գաբրի, Աստծո օրնությունը գրնա, անոր օգնել հիմա, որոշ մեղքերը ներել, իր գտնված ձեղը թյուրություն ըլլա, անոր համարալ ես եթե հոստե պարի կնեմ, անոր անունով, Աստված անոր հաստեին կգրե այս պարիքները։ Այս հավատքի արտահայտությունն է։ Ուրեմն Աբրահամը իր հյուրասիրությունը ցույց կտա։ Ուրեմն երբ որ ճաշի մեջ են, Աբրահամը ոտքի կանգնում է, չնստի դրանց հետ։ Ինչպես, որպես Սարա։ Սարան, որ ինքնին արժանի չտեսներ իրենց անոնց սեղանին վրա նստելու, բայց ոտքի կանգնում է։ Եվ աստիկա իրապես մեզի դեր Հիսուս Քրիստոսով եկած շնորհքը ցույց Վերջին ընթրիքին Հիսուսին ասել իր աշակերտներուն, «Քեզի այլևս Սարա չեմ գոչում»։ Որովհետև Սարան չի գիտեր թե իր դերը ինչ կնա։ Այլ քեզ ինչ կգոչեմ։ Բարեկամ, ընկեր։ Որովհետև դու գիտեք թե ես ինչ կնա, ինչ պիտի անեմ։ Հետևաբար իրապես մենք տիրոջ սեղանին գրնանք, տիրոջ սեղանին գրնանք մասնակցել։ Եմ որպես մեղավորներ, ոչ թե Աբրահամի պես Սուրբ, Աբրահամի պես Սուրբ, բայց չի գրնար տիրոջ հետ նույն սեղանին վրա նստիր, բայց մենք որպես մեղավորներ Հիսուս Քրիստոսի շնորհիվ գրնանք տիրոջ սեղանին մասնակցել, գրնանք հավատքի։ Ուրեմն այս մեծ շնորհք է մեզ տրված, և պետք է մենք իրապես հավատարիմ գտնվինք այդ մեծ շնորհքին և արժեքը լավ հասկանանք Հիսուսի հետ ինչ եղավ։ Ընկեր բառը ինչպես կփաստադրվի։ Ընկեր, ընդքրափարով միասին ուսերը, ընկեր, միասին ուտով, գմով, միասին հաց բեկանով։ Ուրեմն մի տեսակ Աստված միտք ունի մարդոց հետ ինչ ուզալու, ընկեր դառնալու, միասին ուտելու, միասին խմելու, որովհետև Աստված մարդը իր պատկերով ստեղծեց, մեղքով աղարդվեցավ այդ պատկերը, բայց Աստված դերականգնեց և գրգին մեզի գուզե տեսնել իր սեղանին։ Այս պատկերներով նաև Աստված կփարատե մեր Աստուծո պատկերը։ Որովհետև երբեմն մարդիկ գրոնամոլ կլան, և թշնամին կթարնան ուտելու, խմելու, սեղաններու թշնամին, և գա կամ չկա միայն զոմապահություն, զոմբի դպրնենք, մեր պերանը մինչև խոտի, մինչև գմախ սարնանք այսպես, զոմ միայն դպրնենք։ Եվ հոստե Աստված ինքը, որ հրեշտակներով միասին ուկա, և չմերջեք ուտել և խմել։ Ինքը պետք չունի, բայց ուտել և կխմել։ Աստված քեյսի թշնամի չեն, ինչպես որ որոշ հավատացյալներ կգարգեն, որ Աստված հաճույքի և քեյսի թշնամին է։ Բայց ինչպես կգնալալ, որ հաճույքի և քեյսի ստեղծողը թշնամին դառնա այդ օրը։ Ուրեմն մեր
Երբեմն հասկացություն է որ մեզի սխալ աստուծո քաղաքարին կմղի։ Ինչպես որ դուք կուզեք ձեր ծավակները երջանիկ ունլան, հաջույքով ապրին, այս արևինդագը օհ ստելով ապրին, ոչ թե ահ ստելով ապրին, աստվածալ նույնը դնե, որպես այդպես ապրինք մենք ամեն ինչ ստեղծել են։ Եվ մեր մարմինի և հոգի և միտքի մեջ չալ հաճույքի միջոցներ դրած է։ Որոնվածված է, որ մենք միայն ապրինք, բայց ապրինք երանի դալով ապրինք, ուրախությամբ ապրինք։ Ուրեմն հետևաբար աստված այս մեծ հայտնությունները ինչ կնե սեղաններու շուչ կնե։ Սամոս ինչ կսե, ինչ լավ է գսե եղբայրներու միասին ուզալը։ Անիկա գնումանի Ահարոնի մորուսեն վարգաթով անուշախոդին, միրոնին, որովհետև աստվածքոն հավիտենական կյանքը սահման։ Հավիտենական կյանքը ժամանակ չէ, հավիտենական կյանքը որակի խնդիր է, այսինքն մեղավորներ ալ հավիտենապես պիտի ապրեն, բայց իրենց կյանքը հավիտենական կյանք պիտի չլա։ Կյանքը որակի հարց է, հետևաբար միասնապար ապրված կյանքը այդ է որակավոր հավիտենական կյանքը, այդ բախն է։ Եվ որ սեր գա, այլևս պետք չգա ոչ մեկ բանին, ոչ մեկ մարդ միսեն, ոչ փարձր է, ոչ սազը, ամեն մարդ իրարու հետ կփաժնե, և հոնդե աստված գա, հոնդե արդեն հավիտենական կյանքը գոյացած։ Անոր համար սեղաններու շատ կարևորություն ունի, ձեր տան սեղան։ Պետք է ապահովեք ձեր ծավակները միասին ուղղան, միասին ճաշեք, բայց դե որ վիճաշեք նաև ձեր սեղանին հրավիրեցեք աստված, աղոթեցեք այդ սեղանին վրա, այդ սեղանին վրա խոսեցեք աստուծո մասին, որովհետև հավիտենական կյանքը հոն է, մարդիկ սիրո միացած և աստված խոն։ Այս է հավիտենական կյանքը։ Եվ այդ պահերն են աստուծո համար ամենեն հաճելի պահերը։ Երբ որ մենք անիկա գործում ունենք, հետս հետ մեր սեղաններն ալ ճիշտ կդնման, մեր դուներն ալ այդպես։ Մենք պետք է այդ օրհնությունը իրապես ունենանք մեր դուներու մեջ։ Երբ որ աստված գսե, որ Սարան զավակ պիտի ունենա մեկ տարի հետո, ես մեկ տարի նույն օրը նորեմբերի կամ, և շատ բան պիտի փոխվի ձեր կյանքի մեջ, այդ ձեր ուսպասածը պիտի իրականանա։ Երբ Սարան գլուսը բոլոր հետաքրքիր գիներու է, այս մարդիկ եկան ինչ գործին, հա զավակ պիտի ունենա, ես 90 տարեկան էր, Աբրահամը 99 տարեկան էր, հետևաբար կսե ես այլևս չեմ գնալ, որոդեք իրեք գիները մինչև որոշ տարեկան հավիտ գնալ արտադրել, և մենապոզեն հետո չեն գնալ, 50 են հետո շատ հազվատև է, որ գիները հղի մնան, 60 և այլ ռաջկի նման է, իսկ հիմա 90 տարեկան է Սարան, կարելի չեն։ Ուրեմն քնական մարդկային ծիծաղ մկարտումնա։ Այդ ծիծաղը շատ կարևոր է Սարային, այդ ծիծաղը, որովհետև այդ ծիծաղը մարդկային ծիծաղն է, որ բոլոր թարերու ընթացքին աստծո մարգարեներուն և Սուրբ Գիրքերուն մարդուն դված քնական ծիծաղն է, կարելի է մեր ներհարություն առնել, կարելի է, որ մեր նոր մարդը ապրի, կարելի է իրապես, որ այս աշխարհը թրախտի վերածվի, կարելի է, որ այս արևինդակը արդարություն ըլլա, կարելի է, որ 2000 տարի անցել է Քրիստոս պիտի վերադառնա։ Միշտ խոստեր Սարային այս ծիծաղը աստուծո հայտնության առջև գա, նույնիսկ հավատացյալներու մեջ, Սարան օրինակ հավատացյալ գինա, չէ՞, հավատացյալ գինա, բայց այն անհավատալիությունը, այն ծիծաղը գխորհրդանշել է, որ մենք թե կհավատանք աստծո,
Pajt sefemin çenki derte asvad selo menk inçka haskınayk. Asvad, ammenun ararınca, ammenagar, ammenagaro, ammen resitnuvo, ararınca. Uremen, iren hamar angareri kamuda, uremen asvad aykı şetliyim şamar. Sarangı zahiyye bitse var yasa ilemiz barab tartsa çem gırnar zavakın en az. Asudama rangareri tamga. Ulan polor şaşk neru yev asudo polor kostum neru abahova kürtüne ayz. Ayz nakata sütüne. Yev orku havası baksı yev or havadalı meçkış var tunun en az mi baka. Ayz hos kışı. Asudo hamar angareri panga. Heta vapar asfalt vor kosk duvase, kostumlar duvase, ait poları irakordelu uş yer sorutun une. Menk asor da havadan desagan ore. Fakat petki havadan asor mer kulkun yega zaten. Gıyşek Zakaryay'ın Hovanes Mıgırdıçı hayrı kağanan er, yev hunk madusan er sırf üçün sırf oskotsu vasıyağı yev kapıya dreştagı. Yere ve sav yev savor tunaz zerer, tunaz zavak bir unenaz. Yev ait zavakı asuzo campaneri bir bazaste, mes markare bir dilla. Yev Zakaryan savor hiç pes bir dilla siga yev zerem. Galeriye, galeriçe. Yev aynadan kapriyalı savor yev asuzo arçev geçso kapriyalı. Yev inç orkezi gısa şidage. Burbes tun imanaz, ince vurayt zavag zinane bidi hamur bilinaz. Bidi baban ses. Yev lezun pırnı vesal. Burbes korur tanış. Burbes iren ispatin çı havada. Uremen havat kız sirediner men bidi arneng hedo bidi gırtneng. Uremen havat ki betke şırçan mı ne? Yete boç ait havat için. Anurama Türkutyan çapanı şeyin çe ıssuk için sirdo bir de havada ye peranovu hiç bir de ne? Biri Kosova'nı. Boru ve de yete çet Kosova'nı ait sele vol ku havat kıt kadar yal çe ku sirdit me çe ait havat ki. Boru ve de peranı da kosi sirdi avet su gendi. Uremen havada soğudu hosti. Anvor çi havada çi gırnar duga içinde. Anur amar inçu boroş martik martu samar şat heşte hosti havati. Çeçen kaçtır. Havada tale irtimasını an havadı. İsmiş martik vor şat havada tale bezgerevi yevayın. Fakat iren selanı çıpatsıyor. İren havada tale masin çen hosti. Gamıçnan, kaşvin. İnço boru de sirdinme çıgayt. Terevısı sere hoste, mükiç terevısı hamos vere. Payt sirdinme çiyete çıga, Zakarya ribes inç kılla gı babansi. Payt gete irabes havada tazı, inç kılla irme turs geldi. Bıgayutun gıda. Çe misal gör ye o yagan neru ve stureri kızlar ne yev kıs kısı koselu. Ay çe şidak campan. Tay mer raz na şidak çi. Mer na mer yenge yisagan mer ankam çay kosel. Sketek şu oğurdu. Asal uç zayra he uçun ne yev asal uç sıkhaldı. Asigaya mer sıkhaldı. Anişkaya mekbetke kosel var. Asso koskı Yegâd-ı Mâkûcân, ki o borgu havada, borbez anur havad ki arda artın, betker hosî. Betker hosî. Uremen, hostel saran, markayı hagaste tütün tüzgüda, yev çi havadar, aynı panin borbetker havadar. Pat, hıntir ince, sürezner, İrabes men gavadan kastı. Pay çenk havada gam çenk gider asıl sorutuna. Forvede men kraşk nerun vıga çenk yehaz. İnç vorde selenk miş pınagan taneren. Pınagan.
Anurama krasneren ammenen şart fışışk neri dizer bana çi? Burada bir tane samarankan kategori ge vur. Aysi mantısın, aysi yegu amit edo bir dimerdini. Aysi pes bir dizer kanı ivan tutuyunu. Hedo çizler kanar. Mek or araç uruz kar hüma çıga. Hiç pes kulla. E mornam yasası ge. Çem günar patladı, pek mornam asın ge. Uremen, menk asuzo med zorutunu çen gider. Hedem apar. Şat heç demiz zamar zid zahir. Burada çen kaskınar. Betke kidutyan meç menk zoranan giradır. Ayız polor kidutyunu mezit fizguda te asfaz inçer zirere yev inçer gırnağını. Betke sulh kirti lav serden gor asfaz inç raşner gırazze yev inçer gırnağını. Yev mer havatkı hansneng ayt hostumlerun. Ուրեմն երբ որ ասպատ Հեզեքիել մարգարեին դեսիրք մի տված եւ դեսիրքին մեջ հովիվ մգար եւ այդ հովիդին մեջ ամբողջ մարդու ոսկորներ գմախներ դեսիներ իրար քարված եւ հոնդե ասպատ մարգարեին ուսավ մարդու որդին ուսավ այդ ոսկորները գրնան հարություն արներ գրնան կենթանանալ դեսիներ. Հիմա նորմալ պատասխանը ինչ է, դիցավ, չի լինիր, բայց քանի որ մարգարե է և գսե որ թունքիր ես տեր, թունքիր ես, եթե թունը սես որ գենտանանա, գենտանանա, եթե գսես որ չի գենտանանա, չի գենտանանա, թունքիր ես, և այնադեն գսե որ մարգարե ասիր այս ոսկորներում վրա. Եվ որ գենթանանան, եվ մեծ շարժուն գլլա ոսկորները կովքովի գուկան, միսկարնեն, հայցի գլլա, պայց մերազգան։ Եվ հետո գսե, որ մարգարեցիր, որ շունչ մտնե ասունց մեծի, շունչ կմտնե, եվ ամենը կգենթանանան։ Հագավ, անիկա պատկեր մունե իսրայելի, պաժնված, տարածված իսրայելի վերստին գանքման համար, մարդոս հարության համար պատկեր չէ, դեսիզմը չէ այդ։ Բայց խնդիրը ինչ է ոստե, ոստե ասված մի դեսակ մեծի գսե, որ երբ որ ինձ հետ է ձեր գործը, ձեր առօրյա միտքը մի գողում պիտի տնեք։ Հիմա ես այդ գլխարկը կգրեմ, բայց երբ որ փաղնիկ մի կմտնեմ, պետք է հանեմ, չէ՞ ասիկան, գործ չունի ասիկ այլը։ Այդ տեսալ մեր թվափանությունը, մեր քիտությունը, մեր հոգեպանությունը, մեր ընկերապանությունը, մեր գենսապանությունը, մեր անատոմին, այդ բոլորը մի կողմ պիտի ունենք, երբ որ մեր կորս աստուծո հետ է։ Հավատքը այս է։ Քեզ համար անգարերը ոչինչ չկա։ Բայց խնդիրը ինչ է, թշվածապար մենք այդ հարաբերությունը չենք գիտես և մեր հավատքը կսկսենք դադամսիլ, որովհետև այդ մեր խելքը մեկ կսկենք, մեկ ետ կարնենք, մեկ կսկենք, մեկ ետ կարնենք։ Այդպես եղավ Պետրոս Հարակյալին, եւ որ Հիսուս ջրին վրա քալելով եղավ նավագին, Պետրոս Հարակյալը ասա, որ սե որ ես ալքամ, ամիջավես հանեց իր քուխեն, իր քուխը, առօրյա իր միտքը, առօրյա իր ծտնորսի միտքը, սա որ ասիգա Հիսուս է ասովորդին է, մեծ ուշով է, ուրեմն ինձ սա որ եկուր, ես գրնամ կարել։ Հետո սկսավ կարելու, ճիշտ մեջտեղներ կլուխը գրգին թրես, հոնդե, սկսավ ծգնորսի պես նայել, ուսավ ես ինչ պես գրնամ կարել, կարելի եմ ատ կարել։ Է կարեցին մի կանի կայլ, ուրեմն սրելինար, եվ որ աստո հետ է մեր կորսը, պետք է մենք մի գողմ թունենք, մարդոս հետ մեր հարաբերության հասկացությունները։ Աստված մարդ չէ, գհաճի է մեզի մարդու ես կխոսի, գհաճի է մեզի մարդոս լեզվով կխոսի, գհաճի է մեզի հոր ես կխոսի, բայց ինքը մարդ չէ, ինքը աստված է։ Հետևաբար այդ նորմալ մեր մտածողությունը պիտի սկենք
Եվ հավատքով բիդմոդեն անկարծուսով։ Մի ուրիշ լեզու բիդը գտնենք Աստծո հետ խոսելու։ Եվ այդ իրավես հավատքի լեզուն է։ Աստված այդ հավատքի լեզվեն գախորշի։ Որովհետև մենք ամենքս կսկսենք եւ սկսպուն գտնենք, չէ՞։ Ամեն մարդու հետ պիտի խոսիս այդ մարդու թիրքի եւ աստիճանի համաձայն։ Գնաց մանդգում է հետ խոսազանը, ինպես է զան ավգիս, պա չես կրնարկու քորձա դերից հետ այդպես խոսիլ, չէ, չես կրնար նախագահի հետ այդպես խոսիլ, ինպես է զան, գուզեք ինչ ես, խենտես թե ինչ ես, չես կիտարդի ես ով եմ։ Հիմա մեր խնդիրը, երբ որ ազսոմացինգը մտացենք, ազսո հետ կխոսինք, դակավի մենք կշարունակենք մարդու հետ խոսելու սովորությունները եւ վարժությունները։ Եվ Աստված կփարգանա անգե։ Նախ եւ առաջ պիտի իմանանք, թե որուն հետ կխոսինք, որուն հետ է մեր խոսքը։ Այդ Աստվածը, հետևաբար Աստծո վայել խոսք պիտի ունենանք, Աստծո վայել սիրտ պիտի ունենանք եւ Աստծո վայել հավատ պիտի ունենանք։ Հիմա որոշ մարդիկ կսան, որ բարգելով ալ չեմ գնար աղոթել Աստծո։ Չեմ գնար նստելով աղոթել։ Քալած ադենս չեմ գնար աղոթել Աստծո։ Հարգավ գնաս աղոթել։ Բայց քալած ադենս աղոթքը ցունգնտրած ադենը եղած աղոթքը չէ։ Բարգած ադենը ըրած աղոթքը նստելով ըրած աղոթքը չէ։ Քիշերը հոգնած, այդպես ջանջ բրնդելու է ուսած խաչը եւ հայմերը, այն աղոտքը չէ Աստուծո եղած լուրջ աղոտքը։ Ուրեմն մենք պիտի սկսենք զանազանելու այս բոլորը։ Պիտի հասկանանք, որ Աստված է մեր թիմացինը եւ այդ Աստուծո պատկարելի միջոցով պիտի մոտենանք։ Ուրեմն զրույցը կշարունակե եւ նրանք այն դեղից վեր գնալով ճանապարհ ընկան թեպի Սոդոմացվոց ու Գոմորացվոց երկիրը, իսկ Աբրահամը քնած նրանց ճանապարհելու։ Դեր մտած, միթե ես իմ ձարա Աբրահամից քախնի պիտի բահեմ այն, ինչ անելու եմ։ Աբրահամը հաստատաբեր մեծ եւ փաստամանդամ աստքի նախահայր է լինելու, եւ նրա միջոցով պիտի օրհնեմ օրհնվեն երկրի բոլոր ազգերը, որովհետեւ ես գիտեի, որ նա իր որդիներին եւ իր հետնորդիներին կպատվիրի, որ նրանք կիրոջ ճանապարհով ընթանան, պահպանելով արդարությունն ու իրավունքը։ Տեր Աստված կկատարի այն ամենը, ինչ խոստացել է Աբրահամին։ Այնուհետև դերն ասաց Սոդոմացիների եւ Գոմորացիների աղաղակը ահա քնացել, հասել է ինձ։ Նրանց մեղքերը խիստ շատացել են։ Արդ իջնեմ, տեսնեմ, թե ինձ հասած նրանց աղաղակը համապատասխանում է նրանց կատարածին, թե ոչ։ Այդ եմ ուզում գիտնալ։ Այնտեղից շրջվելով այդ մարդիկ եկան Սոդոմ, Աբրահամը կանգնած էր տիրոջ դիմաց։ Աբրահամը մոտեցավ տիրոջն ու ասաց. «Միթե դու արդարին ամփարիշտի հետ կոչնչացնես, եւ արդարը նույն քանին դենթարգվի, ինչ որ ամփարիշտը, եթե քաղաքում 50 արդար լինի, կոչնչացնես նրան, չես խնայի ամփոչ քաղաքը հանուն այնտեղ գտնվող 50 արդարների քավլիցը, չանես այդ բանը, արդարին սպաննես ամփարիշտի հետ, եւ արդարը ենթարգվի նույն քանին, ինչ որ ամփարիշտը»։ Ոչ, դու որ թադում ես ամբողջ աշխարհը,
Այդ սիտադաստան չես անի։ Դեռ նասած, եթե Սոդոմում այդ քաղաքում գտնվի 50 արդար, հանուն նրան ես կխնայեմ ամբողջ քաղաքը։ Ուրեմն Աստված երբ որ սեղանեն գելել է եւ կսկսին երթալու եւ երկու քաղաքնին արդեն եւ Աստված ասե որ հակապտե Աբราհամին մի դահիցեմ թե ես ինչ պիտի անեմ։ Այս շատ կարեւոր հանգամանք է։ Այս մարգարեության ոգին է։ Մարգարեությունը այս է։ Աստված Աբակայի մասին կսեմ է, ինչ պիտի անեմ։ Իր սրերները դերյակ կպահեմ։ Հետևաբար հավատացյալը Աբราհամի սերունդը, որ մենք ենք հավատքով, որովհետև հավատացյալներու հայրն Աբราհամը, մենք գիտենք Աստված ինչ պիտի անեմ։ Որովհետև Աստված մեզ է հայտնացել։ Ինչ պիտի անեմ Աստված։ Նախ մեզ պիտի մերցնեմ, հետո ամբողջ աշխարհը պիտի մերցնեմ, հետո նոր թրություն պիտի ստեղծեմ։ Աստված, եթե հավատանք իր որդին, ապավինինք իր արյան խաչին վրա թափված, մեզ է հավիտենական կյանք պիտի տա։ Եվ մենք նույն հատաստանին պիտի չարժանանանք, ինչպես որ անհավատները։ Մեզ է ախազը ասիկա։ Մենք չտենք ասիկա, որ դեր Հիսուսի քործուդ լրացված չէ, երկրորդ անգամ պիտի կա։ Մեզ է հայտնած Աստված։ Որպեսզի Աստված փաստե որ, շիտակ է որ, այդ աշխարհի երեսին շատ տարբերություն չկա, թուն հավատացյալ ես, չես հավատացած, արդար ես, արդար չես, գրեթե նույն բաները կան ամեն մարդու քուքում։ Թուն հավատացյալ ես, սկսելով հիվանդություններին չես փակվի, չես խուսափի, չէ՞։ Թուն արդար ես, սկսելով աղքատություններին չես խուսափի, քեզյալ կուքա։ Երկրաշարժը արդարն ալ հավատացյալն ալ գմերցնե։ Գրեթե շատ տարբերություն չկա։ Բայց որպես Աստված այդ տարբերությունը ցույց տա, մեկ տարբերություն կա իր ավես հավատացյալին համար։ Հավատացյալը Աստծո կամքը չիտե։ Աստված հայտնած է հավատացյալին իր կամք։ Եվ անոր համար դուսե իմ հավատացյալը հավատքով դիտան։ Իմ արդարը հավատքով դիտան ապրի։ Եվ եթե ես թարնա, իմ հոգից անգե հաջողի դիչուլա։ Ուրեմն Աստված մեզի կհայտնե։ Եվ մենք ալ հավատքով անոր ծրակիներուն մասնագից կթարնանք։ Շիրակ է որ Աբราհամի պես շատ հաճախ մենք Աստծո ծրակիներեն չենք ախորշիր։ Ինչպես որ խոստե Աբราհամը չան խորշիր, ուստե ինչ քաղաքը պիտի գործանեն, այդ ամբողջ Եփոնդի արդարները ինչ պիտի լան։ Արդարը եւ ամբարիշտը միասին պիտի պատժես, այդ քեզ գվայելը աշխարհի թադավորին գվայելը այս, եւ կսկսաս հետ սակարգելու, կսկսաս սո հաշիվ դալու, կսկսաս սո թասը դալու, եւ Աստված լսում է։ Եվ Աստված լսե որ չէ, չեմ անում այդ բանը։ Արդարը գավլի իր արդարության։ Եթե 50 մարդ գտնեմ, ես այդ քաղաքը չեմ գործանել։ Եթե այդ 50 ազարնոց քաղաքին մեջ, եթե 50 արդար գա, անուս համար այդ քաղաքին չեմ անում, պիտի չգործանեմ։ Այսին հազարան մեկ հոգի գա, հազար հոգի փոխարեմ, ես կթողում այդ։ Հիմա հարգապտե այդ պատասխանը Աբราհամը քող կծկե, բայց իր միտքը կսե որ լավ 50 չլա 40 լա։ Չէ՞, 40-ը համար, լավ է, 40-ը համար ալ չեմ գործանել, հա՞։ Եթե 40 չլա 30 լա, լավ 30-ը համար ալ, թերս 20 լա, լավ 20-ը համար ալ, բիլի չի գործանեմ։ Եկսե թերս 10-ը, օքի, լավ է, 10-ը օքի ալ եթե գտնեմ, 10-ը օքի է համար, այդ 100 հազար նոց քաղաքը գրի չի գործանը։ Եվ անգերը այլևս Աբราհամը ուսերի խոսք չունե։
Ուրեմն ամբողջ քաղաքը եւ 10 արդար հոգի։ Ուրեմն հոստը մենք մի քանի գետերգամ որ պետք է խոսենք եւ հարգապետի քալ շապատ կշարունակենք մեր զրույցը շարունակելու։ Հետաքրքրականը որ հոստը աստվածից է որ Sodomatineri u Gomoratineri agagagı ahakın atsel, hakkel